Սահմանամերձ Չինարին վաղուց այսքան մարդաշատ չէր եղել։ Գյուղի 125-ամյակը տոնելու են եկել մեծ ու փոքր չինարեցիները, դրսում ապրող համագյուղացիները, հարևան գյուղերի բնակիչներն ու բազմաթիվ հյուրեր։ 2022-ը խորանաշատ վանական համալիրի 800-ամյակի հոբելյանական տարի է հրճակված, և այս տոնն էլ նվիրվում է մեծ խորհրդին։ Որովհետև խորանաշատի լույսի ներքո ենք, որ ինքներս մեզ ճանաչում են։ Առանց հայրենաճանաչության հնարավոր չէ ինքնաճանաչողություն։ Եվ այս առումով այսպիսի միջոցառումները շատ գովել է, շատ գնահատել է, շատերը ցանկություն են հայտնել գալ մկրտվելու, պսակվելու։ Չինարիին երորյա տոն պարգևելու նախաձեռնությունը Մոսկվայում 20 տարուց ավելի բնակվող Չինարի հայրենակցական միությանն է, բոլորին մեկ տեղելու, ակունքներին վերադառնալու ուղերձով։ Մոսկվայից մինչև Հոլանդիա, Կրասնադարից մինչև Եկատերինբուրգ ժողովուրդը եկել են, հավաքվել են իրենց հայրենի գյուղում, իրենց հայրական տներում լույսեր են վառվում, ամբողջ գյուղը լուսավորվել է։ Նպատակը ընդհանուր մեկն էր՝ բոլորին հետ վերադարձնել իրենց ակունքներին։ Տոնական զարդարված գյուղամիջյան հրապարակում թնդում են երգն ու պարը, գունեղ տաղավարներում աչք են շոյում չինարեցիների բերքն ու բարիքը, ձեռքի շնորքը։ Տիկին գեղեցիկը պահոցից հանել է խնոցին, հենց տեղում կարակ է պատրաստում ու հյուրասիրում։ Խնոց են քարել, կարակ են կանում։ Սեմոր հին հայկական տրադիցիանալ։ Մելինեն ուզում է ռեժիսոր դառնալ, երազանք ունի։ Մենք արահանել ֆիլմ Չինարի գյուղի եւ խորանաշատի մասին։ Երորդ տոնակատարությունը եւս առավել եւս կտա նոր լիսկ, նոր ավյում, նոր երան, որպեսզի մենք կարողանանք կրկին անգամ հաստատելու, հավաստելու, որ Չինարին հանդին է Հայաստանի հյուսարևելյան դարպասը կանգուն է և պետք է հավերժ մնա։ Երեք հոր Չինարիում թևածում է տոնական տրամադրությունը, ավարտը խորանաշատում է Սուրբ Պատարագի արարողությամբ։ Ռոզա Խաչատրյան, Գայանե Թամամյան, Վահրամ Զարգարյան, լուրեր։